Բարի երեկո սիրելի հայրենագիտներ, անգամ եւս կմիանանք ցեզի վերադարձ այս այդակրով, որը նպատակն է ցանոթացնել Հայաստանը սփյուռքին, մաս կազմել Հայաստանի կյանքին, մեր նայվածքը միշտ ուղղել դեպի հայրենիք եւ ոչ թե հայրենիքեն դուրս, խթանել վերադարձը Հայաստան, խթանել ներքախտը Հայաստան, որբեսի մեր գազագերբությունները սփյուռքի մեջ այդ ուղղությամբ աշխատին եւ միացյալ մարմին մգազմեն Հայաստանի մեջ եւ սփյուռքի մեջ, որ մեր գարող մասնակիցները մաս կազմեն Հայաստանի կյանքին, ինչպես նաեւ սփյուռքի, ինչպես նաեւ Հայաստանի իշխանություններուն եւ սփյուռքի նախարարության, որ ներքախտ գազագերբելու ծրագիր ունենան, որ Հայաստանը ոչ թե բարբրվի, այլ լեցվի։ Մեր ուղեղները պետք է որ կորձի անցնենք եւ որբեսի շատ ավելի լավ արդյունքներու հասնենք, քան թե այն իրավիճակը, որ այսօր մենք ունենք։ Այսօրվա իմ ծրագիրը պիտի կենտրոնանա ուրեմն Ֆրանսիայի սենատի երկուշաբթի օրվա որոշումին մասին, ուր հայոց ցեղասպանությունը թրջողները պիտի բաժվին։ Անշուշտ ադիգա թուրքերու եւ Թուրքիո թեմ ուղված է եւ այդ ուղղությամբ Թուրքիան զորավոր հագաստեցություն ունեցած է եւ ունի եւ պիտի ունենա Ֆրանսիայի հետ եւ այս բոլորը մենք ցույց պիտի տեսնենք միասին 47 րոպեանոց դեսայրիզներու շարքի մեջ, որ ես զադեցի եւ մեզի շատ լավ գարձիկ պիտի դա այդ իրողության մասին, վերջին դեսայրիզը սակայն պիտի ելա Գյումրի իրավիճակին, ասենք տնտեսական իրավիճակին եւ պիտի տեսնենք թե արդյոք մեկ կողմեն, որ մենք հարաշտիմություններ գունենանք եւ ուրեմն հաջողություններ գունենանք, մյուս կողմեն սակայն մենք ունենք ցախողություններ։ Երբ որ մենք ամեն տարի ուրեմն հաշվեկշիռ ունենք, պետք է նայենք թե հաջողությունները եւ ցախողությունները ինչ նժարի վրա գտնվի, որ չափով ավելի հաջողություն ունին, քան թե ցախողություն։ Ամենից որ դիտենք այս դեսայրիզներու շարքը, որ շատ հետաքրքրական է եւ շատ դաստիարակչական է եւ անգեյետքը եթե ժամանակ գլա կրնանք ձեր գարձիկները առնել, ուրեմն անցնենք այդ դեսայրիզներու շարքին, շնորհակալություն։ Genocide is a new word combining the Greek word genos, genos meaning race or group, with the root of the Latin sidere meaning to kill. Dr. Raphael Lemkin, who is a professor of law at Yale University and specializing in teaching matters about the United Nations. Dr. Lemkin is the man who created the word genocide. Dr. Lemkin, could you give us a little background on how you came to be interested in this genocide? I became interested in genocide because it happened so many times. It happened to the Armenians, and after the Armenians, Hitler took action. Lemkin became the leading force behind the drafting and adoption of the International Convention on the Prevention and Punishment of the Crime of Genocide, adopted unanimously by the United Nations General Assembly in Paris on December 9, 1948. I would urge, and I think that's the spirit, the unanimous view of the Assembly, that this convention be signed by all states, ratified by all parliaments at the earliest date, in order that basic human rights be given the protection of international law for the sake of progress, social and international peace.
as the French Senate debates a controversial new law that would make it illegal to deny the killing of Armenians by the Ottoman Empire was a genocide. Both sides were outside the Senate building in Paris, showing support and dissent. The row has been rumbling on, causing diplomatic tension between France and Turkey. If passed, anyone breaking the law can be fined up to €45,000 and sentenced to a year in prison. Le négationnisme et l'insulte. Denial is the ultimate insult to the collective memory that we share. Those who encourage this oversight only fuel the hatred that could and should have decreased over time. Our society must fight against the poison of denial, and that's why I propose this text that is intended to fill a legal vacuum. Outside the French embassy in Ankara, angry people held banners protesting French imperialism. Some accused French President Nicolas Sarkozy of trying to curry favour and win votes from the large ethnic Armenian population in France. We don't understand how Mr. Sarkozy can allow this decision to be made only for his own political calculations. It's a decision that should be made by historians. More than 1.5 million Christian Armenians were killed in what is now eastern Turkey during the First World War. Armenians claim it was a deliberate genocide, but Turkey says both sides suffered heavy losses. While Armenians in Paris celebrated the vote in the French Senate, official reaction from the Armenian government in the capital Yerevan has also been predictably positive. This day will be written in gold, not only in the history of friendship between the Armenian and French peoples, but also in the annals of the history of the protection of human rights worldwide, and will further consolidate the existing mechanisms of prevention of crimes against humanity. Turkey's Prime Minister has yet to give his reaction, but the country's ambassador in Paris left no doubt how he and the Turkish community felt. It is a very sensitive issue for Turkey. Turkey will never accept such a case, such a law, and now everybody will pay some prices, including Turkey, France, Armenia, the Armenian community here, Turkish community here, and then everybody will be sorry. The Prime Minister is to outline retaliatory measures against Paris in the Turkish Parliament later today, measures likely to be supported by ordinary Turks. French people have betrayed their own values. The Turkish Republic is a great country and it will not lose. In the future, the loser will be Sarkozy and his team. Dünden itibaren Türk-Fransız ilişkileri çok farklı bir mecrada olacaktır bundan sonra. Yani bu çok derin bir iz bırakacaktır ve derin bir darbe vuracaktır. Ama ümit ederim ki
Bunun yanlış olduğunu gören en az 60 senatör çıkar ve İhtisas Komisyonu'nun da işaret ettiği çerçevede bunu Anayasa Mahkemesi'ne götürür. Yalanı, emperyalist planı, soykırım yapmadık, vatan savunduk, olsun. Senatoda çıkan bu kanunu tabii ki esefle kınıyorum. Önce bunu söylemek isterim. Fransa gibi Avrupa'nın önemli bir ülkesi dünden itibaren ifade özgürlüğünü kısıtlayan, özgür bilimsel çalışmaları kısıtlayan ülkeler kategorisine girmiştir. Bu gayet açıktır. İşin çok daha üzücü ve kötü yanı şu ki bir seçim yatırımı olarak bunun yapılması. Houses of the French Parliament have passed a bill making it a crime to deny the killings of an estimated 1.5 million Armenians in 1915 by the Ottoman Empire. The move has been strongly criticized by Turkey, which denies it was a genocide. To discuss this issue further, let's talk to Aram Hamparian, Aram, Executive Director of the Armenian National Committee of America. Thanks for being with us. Mr. Hamparian, what does this decision by France mean for Armenians around the world? Well, I think at its heart, what happened today was the approval of a genocide prevention measure, something that is a powerful stand against Turkey's denial of the Armenian genocide, but more broadly, a vote for a world without genocide, for ending the cycle of genocide. So many countries around the world, Russia, Canada, France, of course, Italy, Sweden, Switzerland, and others have recognized this crime. So we think it's a step toward mounting pressure, increasing pressure on Turkey to finally come to terms with the Armenian genocide, both truthfully and justly. Well, some critics say that President Sarkozy, whose party proposed the bill, is just trying to win votes among the 600,000 ethnic Armenians living in France. Do you think that that's the case? Well, I think that the support for the measure came from across the political spectrum in France, as it has in so many countries. Everywhere around the world that there's been a vote, the vote has almost uniformly been to see this crime recognized. The sole center of denial is Ankara. One very welcome aspect of this for us as Armenian Americans is that it shines a spotlight on President Obama. President Obama promised as a candidate, as a senator, to recognize the Armenian genocide. He immediately, after getting elected, broke that pledge. So we hope that this reminds the president of his obligation to his own commitments and also reminds him that he needs to do the right thing, and the Congress should do the same. Well, Ankara has already suspended military, economic, and political ties with Paris, and now we hear that Turkey's ambassador to France warning everyone is going to suffer from the move. Why do you think that this is such a sensitive question for modern-day Turkey? Well, first let me just point out that in 2001, I believe it was, when the French Parliament initially recognized the Armenian genocide. I'm not exactly certain of the year, but when they did, subsequent to that recognition, trade between Paris and Ankara actually increased. So Turkey's pretty much a paper tiger here. They make very vocal threats, but ultimately don't follow through. They're going to do what they do in terms of trade and military relations based on their own interests. So I think very much a paper tiger, number one. Number two, I think there's an inclination among Turkish politicians to play to the lowest common denominator. There is a very hard-line element within Turkey that views this as a matter of national pride. There are others who see that Turkey may need to pay for its crime, and they're fearful of that. But it's certainly the lowest common denominator, and they've taken Turkish politics hostage, and sadly, taken American politics hostage as well. Well, Turkey says that the casualties were the consequences of war, claiming the number of victims was actually much smaller. Would you agree with this statement? Of course not. That's a tactic of denial used by people who try to cover up genocides across the board. It's used by Holocaust deniers, those who deny the massacres in Rwanda, the genocide in Cambodia. Very often they'll say, well, this was not a genocide at all. It was a conflict. That's a lie. This was the full force of the Ottoman army, wiping out innocent men, women, and children, driving them into the desert. Every serious scholar recognizes that fact, and a growing number of countries around the world as well. And finally, do you see relations deteriorating even further? What I would say is this. If Turkey-France relations are ever going to be on a truly firm footing, that footing is going to be the truth. It's going to be a mutual respect for justice. And this cycle of Turkey bullying and bribing their way into silencing other countries is no basis for stable relations.
That was Aram Hamparian from the Armenian National Committee of America. Thank you for being with us. Thank you. And now to Libya, where at least 4 people have Հայերը չեն դադարում շնորհակալական խոսքեր ուղղել Ֆրանսիայի սենատին ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագիծն ընդունելու համար։ Ֆրանսիայի դեսպանատան մոտ հավաքվել էին մի շարք քաղաքական եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք երգերով եւ ցուցանակներով շնորհակալություն էին հայտնում Ֆրանսիայի սենատին։ Հավաքվել ենք այստեղ մեր ուսանողությամբ եւ մեր համալսարանի դասախոսական կազմում, որպեսզի մեր շնորհակալությունը հայտնենք Ֆրանսիային նմանատիպ հայանպաստ քայլի համար։ Երբ արդեն արթնացա եւ իմացա, որ ընդունվել է, այդ պահից մինչեւ հիմա գրեթե լացվում եմ։ Դա իսկապես պատմական փաստ է, երբ մի երկիր, որը պաշտպանում է քաղաքակրթության ամենաբարձր արժեքները, եւս մեկ անգամ ապացուցեց, որ կա աշխարհում այդպիսի երկիր, որը կարող է հանդես գալ որպես պաշտպան քաղաքակրթության, մարդկանց իրավունքների։ Facebook-ում կոչ եմ արել, թեև անգլերեն դասախոս եմ, որ այսուհետև Facebook-ը մենք օգտագործելու ենք ֆրանսերեն։ Որպես շնորհակալության նշան։ Իմ ակնկալիքները հետևյալն են, որ ի վերջո Թուրքիան ինքը կհասկանա, որ չառերեսվելով իր պատմության հետ ինքը կկորցնի շատ ավելի։ Ամենաառաջին եւ կարևորագույն պայմաններից այն է, որ յուրաքանչյուր երկիր իր պարտքը համարի թե քաղաքական թե բարոյական դատապարտելու առհասարակ յուրաքանչյուր ցեղասպանություն։ Այստեղ հավաքվել են տարբեր երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որպեսզի շնորհակալություն հայտնեն Ֆրանսիայի ժողովրդին, պետությանը, սենատին իր գոհունակությունը հայտնել նման որոշման համար, նախաձեռնության համար եւ նաեւ ուզում ենք բաց նամակ հանձնել, որը որ եւս արտացոլում է մեր շնորհակալական խոսքը։ Այստեղ ենք, որպեսզի մեր շնորհակալանքի խոսքը ասենք մեր բարեկամին եւ զգացմունքներս մեկ անգամ եւս արտահայտելով ընդհանրապես մնում են մեկ անգամ եւս ձեզ ինձ հայտնել շնորհակալություն։ Երեք մոտ 8 ժամ տևած քննարկման արդյունքում Ֆրանսիայի սենատը 127 կողմ 86 դեմ հարաբերակցությամբ հավանություն տվեց Ֆրանսիայի կողմից ճանաչված ցեղասպանությունների ժխտումը քրեականացնելու մասին օրինագծին, որը Ֆրանսիայի ազգային ժողովը ընդունել էր անցած տարվա դեկտեմբերի 22-ին։ Մարիա Եղիազարյան, Աննա Փափազյան, Civilnet։ Տարբեր քաղաքական ուժեր ներկայացնող հայ երիտասարդներ այսօր Ֆրանսիայի դեսպանատան մոտ էին իրենց երախտագիտությունը հայտնելու 3 սենատի վերին պալատի կողմից ընդունված հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող օրինագծի համար։ Սա նաև հոգեբանական լուրջ գործոն է եւ նաև ցեղասպանության ճանաչման այս արշավի մեջ կարևոր հանգրվան է։ Իրենց երախտագիտությունը երիտասարդներն արտահայտեցին մոմավառությամբ եւ Ֆրանսիայի իշխանություններին, մասնավորապես նախագահ Նիկոլա Սարկոզիին ուղղված նամակով։ Նրանք վստահ են, որ Ֆրանսիայի սենատի օրինակին կհետևեն նաեւ եվրոպական ընտանիքի անդամ մյուս երկրները, իսկ երիտասարդ դաշնակցականներն իրենց երախտագիտությունը հայտնեցին ավանդական ձևով։ Հայ երիտասարդների այսօրվա միջոցառումից զգացված էր Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Անրի Ռենոն։ Ճիշտն ասած, շատ շնորհակալ եմ հայ ժողովրդին, հատկապես այստեղ հավաքված երիտասարդներին ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունմանն արձագանքելու համար։ Տաթևիկ Ազիզբեկյան, IPF։ Արդեն պահն է հասունացել, որ ոչ միայն Թուրքիան կանգնի պատմության առջև ուղիղ աչքերով նայելու, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը որպես ցեղասպանված երկրի իրավաժոր պետություն կանգնի եւ նույնպես քրեականացնի հայոց ցեղասպանության ժխտումը։
Le Monde-ը գրում է, որ Թուրքիայի արդարադատության նախարարը հայտարարել է, որ ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրենքի ընդունումը հարգանքի բացակայություն է Թուրքիայի հանդեպ։ Ֆրանսիայում Թուրքիայի դեսպանը հայտարարել է, որ այն բացասաբար կազդի ֆրանս-թուրքական հարաբերությունների վրա։ Ֆրանսիայի խորհրդարանի հետ կապերի գծով նախարար Պատրիկ Օլիեն հայտարարել է, որ կառավարությունն ընդամենը պայքարում է ռասիզմի եւ այլատիացության դեմ։ Ըստ France 24-ի Թուրքիայի արտգործնախարարությունը հայտարարել է. «Մենք խստորեն դատապարտում ենք այս որոշումը, որն անպատասխանատվության օրինակ է»։ Թուրքիայի խորհրդարանի արտաքին գործերով կոմիտեի խոսնակ Վոլկան Բոսկիրն իր Twitter-ում հայտնել է, որ Ֆրանսիան բացել է սեփական պատմության սև էջը։ Նուվել Դաղմենին ժողտողականության քրեականացումը համարում է արդարության հաղթանակ։ Թերթը գրում է, որ Շվեյցարիայից հետո Ֆրանսիան երկրորդ պետությունն է աշխարհում, որ ընդունել է նման օրենք։ Ֆրանսիան օրինակ ծառայեց ամբողջ Եվրոպային, ցույց տալով հանդուրժողականության ժխտման դեպքում նախատեսված պատիժը։ Ըստ Անադոլու լրատվական գործակալության Թուրքիայի վարչապետ Թայիպ Էրդողանը նշել է, որ Ֆրանսիայի ազգային ժողովի եւ Սենատի ընդունած օրինագիծը Թուրքիայի համար դուրս է օրինականությունից։ Էրդողանը նաեւ ասել է, որ Սարկոզին եւ նրա կողմնակիցներին թողնում է ֆրանսիացիների դատին։ Ըստ Անադոլուի, Էրդողանը անդրադարձել է նաեւ Սարկոզիի ծագմանը, նշելով, որ նրա նախնիները հրեաներ են, որոնք բոլոր հրեաների նման վռնդվել են Իսպանիայից եւ հյուրընկալվել Օսմանյան կայսրությունում։ Թուրքական Միլիետ օրաթերթը անդրադառնում է Ֆրանսիայի դեմ հնարավոր պատժամիջոցների ընդունմանը։ Թերթը գրում է, որ իշխանության կուլիսներում քննարկվում է պատժամիջոցների երկրորդ փաթեթը։ Նշվում է, որ կկիրառվեն երկարաժամկետ պատժամիջոցներ, հետ է կանչվելու Ֆրանսիայում Թուրքիայի դեսպանը։ Ֆրանսիական ռազմանավերի համար փակվելու են թուրքական նավահանգիստները, արգելվելու է նաև ֆրանսիական ռազմական ինքնաթիռների թռիչքը Թուրքիայի օդային տարածքով։ Ֆրանսիայի Սենատի կողմից ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունումից հետո թուրքական Haberler կայքը տեղադրել է Սարկոզիի ծաղրանկարը, իսկ թերթերի խորագրերը հիմնականում այսպիսինն են. Դեմոկրատիան սպանված է, Սենատը պատմություն է գրում, վաճառված Սարկոզի, հայկական ստերը ընդունվեցին։ Թուրքերը հորետեսորեն են վերաբերվում այսօր Ֆրանսիայի Սենատում քննարկվող օրինագծի ընդունմանը, ուրեմն մենք պիտի լավատես լինենք։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանն այսպիսի եզրակացություն է արել, հետևելով վերջին օրերի թուրքական մամուլի արձագանքներին։ Եթե արտառոց ոչինչ չպատահի, օրինակ որևէ բառի փոփոխություն չլինի օրինագծում, ամենայն հավանականությամբ այն կընդունվի։ Ըստ թուրքագետի այսօրվա քննարկման վրա որևէ ազդեցություն չի ունենա հանգամանքը, որ օրեր առաջ Սենատի իրավական հարցերով հանձնաժողովն օրինագիծը ճանաչեց հակասահմանադրական։ Հակոբ Չաքրյանը ենթադրում է, որ այսպես գուցե փորձեր արվում հանդարտեցնել թուրքական բորբոքված գրքերը։ Այս օրինագծի հաստատումը կարևոր քայլ կլինի Եվրոպայում հայոց ցեղասպանության ճանաչման գործում, նաև թուրքական ժողտողականության դեմ։ Այս օրինագիծը ցույց է տալիս, որ ավելի շուտ նպաստում է, որ եվրոպական երկրներում հայոց ցեղասպանության ճանաչման նկատմամբ ձևավորվի միասնական դիրքորոշում։ Շվեյցարիայից հետո, եթե Ֆրանսիան էլ ժխտողականությունը քրեականացնող օրինագիծ ընդունվի, թուրքական ժխտողականության դիրքերը մեծապես կսպառվեն։ Ուրեմն դրանով սպառվում են հայոց ցեղասպանության հարցում Թուրքիայի պաշտոնական թեզը։ Ֆրանսիան Թուրքիային ցույց տվեց իր տեղը։ Ֆրանսիայի Սենատի վերին պալատի կողմից երեկ ընդունած հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող օրինագիծը այսպես գնահատեց Ժառանգություն խմբակցության ղեկավար Ստյոպա Սաֆարյանը։ Համաեվրոպական հիասթափության արտահայտություն էր, որովհետև տարիների ընթացքում նրանք չկարողացան այդպես էլ համոզել Թուրքիային, որ նա հրաժարվի իր 301 հոդվածից։ Պարոն Սաֆարյանը գտնում է, որ նման օրինագիծ ընդունելով Ֆրանսիան ոչ միայն իր, այլև համաեվրոպական քաղաքականության շահերով է առաջնորդվել։ Թուրքիան համարձակվեց անցնել շանտաժի քաղաքականության եւ տորպեդահարել արևմուտքի բազմաթիվ ուրեմն քաղաքական ծրագրեր, տնտեսական ծրագրեր։ Ինչ վերաբերում է Թուրքիայի իշխանությունների սպառնալիքներին, ապա քանի դեռ այդ պետության հետապնդած նպատակները Հայաստանի հետ բարիդրացիական եւ ամենևին խաղաղասիրական չեն, ապա նման օրենքները, նման որոշումները, նման քաղաքական ուղերձները նրան զսպող դերակատարություններ ունեն։ Չի կարելի այսպես վախվորած եւ թեական նայել այն խնդրին, որ ահա Թուրքիան հակաքայլեր կարձանագրի։ Ազգային ժողովի հանրապետական падգամավոր Կարինե Աճեմյանի կարծիքով Ֆրանսիան կանաչ լույս վառեց եվրոպական առաջադեմ մյուս երկրների եւ առաջին հերթին Գերմանիայի համար։ Սա շղթայական ռեակցիայի ձևով կարող է մեզ բերել ինչ որ հաջողություններ այս հարցում։ Տարիներիցյան Սարգիս Ամբարձումյան, IPF։
Ֆրանսիայի Սենատը 127 կողմ եւ 86 դեմ ձայներով ընդունեց այդ երկրի կողմից ճանաչված ցեղասպանությունների շղթումը քրեականացնող օրինագիծը։ Համաձայն Ֆրանսիայի օրենքի նախագահը 15-օրյա ժամկետում պետք է հաստատի այն։ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը այս առիթով հայտնել է իր կարծիքը։ Ֆրանսիան վերահաստատեց իր առանցքային դերակատարությունը որպես համամարտկային արժեքների անշահախնդիր պաշտպան։ Ես կցանկանայի մեր երախտագիտությունը հայտնել Ֆրանսիայի Հանրապետության նախագահին, Սենատին, ազգային ժողովին, կառավարությանն ու Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին։ Թե ինչպես մեր իշխանությունները կօգտագործեն այս ընձեռված հնարավորությունը դեռ պարզ չէ, իսկ օրենքի ընդունման վերաբերյալ իրենց կարծիքն են հայտնել տարբեր կուսակցությունների անդամներ։ Ես ցանկանում եմ շնորհավորել Ֆրանսիային, Ֆրանսիայի ժողովրդին, որ Ֆրանսիայի բարձրագույն երկու պետական մարմինները, Սենատն ու ազգային ժողովը ընդունեցին այս օրինագիծը։ Սա կարծում եմ այս քայլով նրանք եւս մեկ անգամ սրբագրեցին սեփական պատմությունը, ցույց տվեցին աշխարհին, որ իրենք եղել եւ մնում են մարդու իրավունքների բնօրրաններից մեկը, արդարամտության, արդարադատության։ Նոր աշխատանքների կարծես թե սկիզբ է դնում, ճանապարհ է բացում մեզ համար, խոսելու այլևս միջազգայինորեն հատուցման խնդիրների, օրինակ հետապնդման առումով, անշուշտ այս ժխտման, քրեականացման հարցը այս օրերին կամ այժմվանից սկսած պիտի փորձել տանել այդ աշխատանքը նաև եվրոպական մյուս երկրներում կա դրա նախադրյալները, հատկապես Եվրոմիության երկրներում հասնելու հաջողության, որը շատ մեծ բան կնշանակի։ Պետք է պարզապես լավ աշխատանքով, լավատոսորեն, մեծ հավատքով լծվել այս աշխատանքին եւ շարունակել այդ պայքարը։ Իսկ այն բանը, որ ֆրանսիական մի շարք պատգամավորներ որոնք հետամուտ էին այս հարցին, ենթարկվեցին ահաբեկումների, ճնշումների, սպառնալիքների, փչացվեցին կայքերը, կյանքի նույնիսկ սպառնալիքներ եղան, հնչեցին, խոսում է այն մասին, որ սա մի տոնական շքերթ չի, ինչպես փորձում են ներկայացնել տերահավատները։ Սա լուրջ լարված քաղաքական աշխատանք է եւ մեր երկրի հայ ազգի ոչ շռայլ նյութական ռեսուրսները պետք է կարողանալ շատ խելոք, շատ իմաստուն կերպով բաղդադել մեր հնարավորությունների եւ պահանջի արդարության համոզմունքի հետ եւ ստանալ որակյալ արդյունք։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է հստակ մի բան պետք է անի։ Հետ պետք է կանչի ցեղասպան հայ-թուրքական արձանագրությունները, քանի որ սա իմ խորին համոզմամբ սա վնասում է եւ հայ-թուրքական հարաբերություններին եւ ցեղասպանությանը առհասարակ։ Մենք պիտի կամաց համարենք, որ մեզ համար ճանաչման փուլը կարծես թե հաղթահարված է, թեև այստեղ էլ խնդիրներ ունենք, Թուրքիան չի ճանաչել, Իսրայելի խնդիրը կա, Ամերիկան, որոնք օրակարգային հարցեր են, բայց կարծում եմ պիտի ավելին անենք, աշխատանքներ տանել միջազգային իրավունքի առումով ուսումնասիրելու համար հատուցման խնդիրները։ Ես դժվար եմ կանխատեսում, որ սա մի նոր ալիքի վերաճի եւ մենք ունենանք մեծ ալիք ցեղասպանության ժխտումը քրեականացնելու օրենքների ընդունման կապակցությամբ, ասենք եվրոպական երկրում։ Բայց ես վստահ եմ, որ նման շարժում ծավալելու իմաստը կա եւ որ Հայաստանը համագործակցելով օրինակ եվրոպական միության երկրների բազմաթիվ կազմակերպությունների հետ կարող է տեղական հայ համայնքի նաև օգնությամբ եւ աջակցությամբ, բայց ինչու՞ չէ նաև մեր դեսպանատների, մեր քաղաքական ուժերի մասնակցությամբ հասնել այն բանին, որ մի քանի մեծ բարյացակամ նկատված երկրների քաղաքական օրակարգ կարող է այդպիսի հարց մտնել։ Կիրո Մանոյանը չի բացառում, որ Սենատի երեկվա քվեարկությամբ նախընտրական նպատակներ էր հետապնդում Ֆրանսիայի նախագահը։ Հատկապես ժամանակի իմաստով, որ ինչու հիմա, ինչու այսքան արագ։ Պարոն Մանոյանը ոչ մի կասկած չունի Նիկոլա Սարկոզին կստորագրի հայերի ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրենքը եւ հնարավոր է այս օրենքը մտածելու առիթ տա Եվրամիության մյուս երկրներին։ Սրա հետևանքը շատ հավանաբար լինի այն, որ Եվրամիության անդամ այլ պետություններ եւս սկսեն նման օրինակ ձեր որտեգրել։
Կիրո Մանոյանը չի կարծում, որ ցեղասպանության շղթումը քրեականացնող օրենքը որևէ անդրադարձ կունենա հայ-թուրքական արձանագրությունների ապագայի վրա։ Այս օրենքին Թուրքիայի հակազդեցությունն ըստ նրա շատ սուր է հարաբերություններ սկսելու համար։ Սպասենք, տեսնենք, մինչև որ Թուրքիայում լինի մի իշխանություն, որը պատրաստ է Հայաստանի հետ առանց նախապայմանների հարաբերություն հաստատել։ Փոխարենը դաշնակցական գործիչը չի կարծում, որ օրենքի ընդունումով Թուրքիան մինչև վերջ կխռովի Ֆրանսիայից եւ կդադարեցնի որևէ տիպի հարաբերություն։ Թուրքիան ըստ նրա տնտեսական առումով Ֆրանսիայի վրա մեծ լծակներ չունի։ Թուրքիան տնտեսական շահեր ունի Ֆրանսիայի հետ իր այդ արևդրական հարաբերությունների մեջ եւ ուրեմն այդ շահերը այդքան էլ հեշտ չեն փոխարինվի։ Ի դեպ Կիրո Մանոյանը գոհ է Հայաստանի ղեկավարության պահանջատիրական կեցվածքից, թեպետ կարծում է, որ պահի ազդեցության տակ են նրանք դարձել պահանջատեր։ Այս իշխանությունները ստորագրեցին Հայաստան-Թուրքիա արձանագրությունները, այս իշխանությունները շարունակում են ստորագրված պահել Հայաստան-Թուրքիա արձանագրությունները։ Մայր Արշակյան, Տիգրան Բադալյան, IPF։ Ազգային ժողովի փոխնախագահ իշխող հանրապետական կուսակցության խոսնակ Էդվարդ Շարմազանովի համոզմամբ ընդունելով հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը Ֆրանսիան ցույց տվեց, որ հավատարիմ է համամարտկային արժեքներին, մարդու իրավունքների պաշտպանությանը։ Շարմազանովի կարծիքով այս օրինագծի ընդունումը նաև օրինակ կծառայի մյուս առաջադեմ երկրների համար, որպիսի բոլորը գիտակցեն, որ ցեղասպանության ժխտումը նույնքան մեծ հանցագործություն է, որքան ցեղասպանության իրականացումը։ Ես կարող եմ ասել, որ նմանատիպ օրինագծի ընդունումը Սենատի կողմից նաև ցույց տվեց, որ Հայաստանի իշխանությունները նախագահ Սարգսյանի գլխավորությամբ այս տարիների ընթացքում ճկուն, ճիշտ եւ ամենակարևորը հայամետ քաղաքականություն են իրականացել արտաքին քաղաքականության ոլորտում, որի արդյունքը մենք տեսանք այս նաև օրինագծի ընդունումը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման վրա այս ռեժիմի վարած քաղաքականությունը որևէ ազդեցություն ուներ այն ժամանակ, երբ ուժի մեջ էր այս հայ-թուրքական հաշտեցման գործընթացը, հայ-թուրքական պրոտոկոլների ստորագրումից հետո։ Այսինքն Սերժ Սարգսյանի կողմից ստորագրված այդ փաստաթղթերը իրականում խոչընդոտում էին միջազգային ճանաչմանը։ Եվ այն ժամանակ իսկապես այդ ազդեցությունը Սերժ Սարգսյանի ռեժիմը ուներ այս ճանաչման գործընթացի վրա բացասական առումով։ Սակայն հիմա, երբ որ այդ քաղաքականությունը լիովին ցախողվել է, ոչ մի արդյունքի չի բերել, դրանից հետո արդեն որևէ ազդեցություն Սերժ Սարգսյանը այս process-ների վրա չունի։ Եվ այդ պարագայում է, որ արդեն սկսել են գործել այլ ավելի ազդեցիկ քաղաքական գործոններ, ինչպիսիք են Ֆրանսիայի կողմից այդ բարոյական առաջատարի դերը ստանձնելու ձգտումը, Ֆրանսիայում հայկական լոբիի ազդեցությունը եւ այդ վիճակում իր տապալված քաղաքականության հետևանքով երբ զրոյացել է իր ազդեցությունը process-ի վրա, վերագրել նման պատմական որոշումների դափրիները ինքն իրեն, դա արդեն շատ անբարոյական մոտեցում է Հայաստանի իշխող ռեժիմի կողմից։ Դաշնակցության բյուրոյի հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանի համոզմամբ էլ հայոց ցեղասպանությունը քրեականացնող օրինագծի ընդունումը նախ Ֆրանսիայի հաղթանակն էր, քանի որ Ֆրանսիան թույլ չտվեց, որ թուրքական սպառնալիքները իրենց ազդեցությունը ունենան Սենատի վրա։ Օրինագծի ընդունումը նաեւ համայն հայության հաղթանակն էր, որովհետեւ Թուրքիայի ջանքերով հարցը վերածվեց հայ-թուրքական քաղաքական մարտի։ Կասեի նաեւ, որ Թուրքիայում ողջամիտ թուրքերի հաղթանակն է, որովհետև նաև նրանք արդեն սկսել էին արտահայտվել այն մասին, որ արտասահմանում նման օրենքներ բանաձևեր անհրաժեշտ են, որովհետեւ Թուրքիայի ներսում կարելի լինի աջակցել թուրքերին ծանոթանալու իրենց պատմությանը։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Ֆրանսիայում առաջիկայում սպասվելիք ընտրություններն էին պատճառը, որոնք ստիպեցին ընդունել այս օրինագիծը, Կիրո Մանոյանն ասաց, թե օրինագծի արագ ընդունման համար ընտրություններն ու հայ համայնքի դերակատարությունը իրենց որոշիչ դերն ունեցան։ Ամեն ինչ միայն ընտրությունների հաշվարկով մեկնաբանելը ճիշտ չէ, բայց նաև կարելի չի հանդեսել։ Լրագրողները հետաքրքրվեցին նաև, թե Ֆրանսիան տնտեսական մեծ կորուստներ չի ունենա, հաշվի առնելով Թուրքիայի կողմից հնարավոր պատժամիջոցներն ու հակաքայլերը։ Կորուստ կունենա, անշուշտ կունենա, դրա համար էլ այս ամբողջը միայն ասել, որ ընտրությունների համար էր,
այդքան էլ ճիշտ չի, ինչ որ սկզբունքի հարց կա, ասեցի արդարամտյան խնդիր կա եւ պետք է նաև դրա համար եւս շնորհակալություն հայտնել Ֆրանսիային։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Սենատի կողմից երեկ ընդունված օրենքը ետ կպահի հայոց ցեղասպանությունը ժխտողներին Ֆրանսիայի տարածքում նման հայտարարություններով հանդես գալուց, Կիրո Մանոյանը նախ հիշեցրեց, որ Շվեյցարիայում Թուրքիայի մի քաղաքացի հայոց ցեղասպանությունը ժխտելու համար արդեն դատապարտվել է եւ վճիրն արդեն բողոքարկել է Մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Այժմ հետաքրքիր է, թե ինչ տեսակետ կհայտնի այդ դատարանը։ Բայց կարծում եմ ընդհանրապես եւ պիտի տեսնենք, որ ինչպես կլինի դատարանները Ֆրանսիայում ինչպես կմեկնաբանեն, կարծում եմ ավելի հանդուրժող կլինեն, եթե իսկապես այլամերժության, այլատիացության նպատակով չի կատարվել ժխտումը, եւ շատ ավելի խիստ կլինեն, եթե այլատիացության, այլամերժության հողի վրա կատարվել է։ Երեք էլ արդի օր Դավուտ Օղլուն ասում էր, որ այսինքն եթե վարչապետ Էրդողանը գնա Ֆրանսիա եւ կանգնի ու ասի, որ ցեղասպանություն չի եղել, բռնելու եք, չեն բռնելու, որովհետեւ ինքը դիվանագիտական անցնխելիություն ունի, բայց այդպիսի մոդելությունները արդեն ցույց տվեցին Թուրքիայի կեցվածքի սնանկությունը։ Joining us now from Clark University in Massachusetts in the United States is Professor Taner Akçam, who is a Turkish historian who has written widely on the mass killings of Armenians by Ottoman Turks. Professor Akçam, so given that there are those who believe that this is really just gesture politics, is the Turkish government not really overreacting? It is an overreaction, definitely, and instead of attacking France, Turkey really should do its own homework and face its own history and acknowledge the Armenian genocide. It is a very important part of Turkish history, and without facing the history, without reckoning with these historic wrongdoings, Turkey cannot be a member of the European Union also. All right, how much resonance does this have with the Turkish public at large? There is a strong opposition, of course, reaction towards French bill and French law, but I don't think that it is because they know what's going on. The major problem in Turkey that we have is the lack of information. The Turkish people is not informed what really happened in 1915, and in that sense, I think what we need, not new laws, but the education. But Turkish public should know about 1915. But in terms of France taking this step, I mean, is it necessary for France to do that when people say that it itself has many questions to answer because of its colonial past? I think it's very necessary for Europe. There is a new tendency in Europe to unify the laws against racism and xenophobia, and within that context, European Union already decided 2007 to develop certain laws and regulations against genocide, crime against humanity, and war crimes. And within that context, I can understand that France brings this law now. The main question here, though, whether we need a special law and whether we should consider genocide as a new denial of genocide as a new crime category. And as you know, the American approach and European approach differs from each other on this topic. And very briefly, how badly do you think this will affect relations between Turkey and France? It will affect at the beginning negatively, but in long term, Turkey will see that it should face its own history, and I see that this is the positive result of this development. Professor Taner Akçam from Clark University, Massachusetts, thank you very much. Սպառնալիքներ, հորդորներ, ելույթներ պաշտոնական գրեթե բոլոր ամբիոններից, նույնիսկ այլ ժողովուրդների ջարդեր իշխահարկում։ Թուրքիան հակաֆրանսիական արշավ էր սկսել դեռ 2000 թվականից, երբ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը քննարկվում էր Ֆրանսիայի խորհրդարանում, ապա վավերացվեց նախագահ Ժակ Շիրակի կողմից։ Նույն արշավը շարունակվեց նաև անցնող տարվա դեկտեմբերին, երբ արդեն ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծը պետք է քննարկման դրվեր Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատում ազգային ժողովում։ Հակազդեցության արշավը նույն թափով շարունակվեց
մինչև Սենատի հունվարի 23-ի կայացրած որոշումը։ Մեկնաբանությունների տարափի ներքո ցանկացած ողջախոհ անձ ապրում է մի հոգեվիճակ, որը ֆրանսերեն կոչվում է դեժավյու, ասել է, թե նույնը տեսել են նախկինում։ Թուրքիան առաջին անգամ հանդարտություն է դրսևորում նման վերնագրով, հոդված այսօր հրապարակել է CNN Թուրքի գլխավոր խմբագիր թուրք վերլուծաբան Մեհմեդ Ալի Բիրանդը։ Եղածն արդեն եղած է, գրում է Բիրանդը եւ նշում, որ Սարկոզին մեկ քարով ոչ թե երկու, այլ մի քանի թռչուն սպանեց։ Ըստ նրա, Ֆրանսիայի նախագահն այս քայլով նախընտրական փուլում ոչ միայն միավորներ հավաքեց, այլև ել ավելի արգելափակեց Թուրքիայի Եվրամիության անդամակցության հնարավորությունը։ Բիրանդը սակայն կարևորում է իրենց ապագա անելիքները։ Վստահ եմ, նկատած կլինեք, քննարկումների ժամանակ գրեթե բոլոր սենատորները ընդունեցին, որ ցեղասպանություն տեղի է ունեցել եւ դրա համար Թուրքիան է պատասխանատու։ Որևէ մեկը դեմ չարտահայտվեց։ Սա մի երևույթ է, որ մեզ մոտ չի հաջողվում նկատել։ Ոչ միայն Ֆրանսիան, դժբախտաբար, այլև ամբողջ միջազգային հասարակությունը ընդունել է, որ մենք ցեղասպանություն ենք գործել, իսկ այժմ քննարկում են, ինչ միջոցներ պետք է հանձն առնվեն որպես պատիժ։ Նա իր հոդվածում կոչ է անում առաջ նայել, նախազգուշացնելով գալիք 2015 թվականի ցեղասպանության 100-ամյակի վտանգավոր հետևանքների մասին։ Սուր հակազդեցությունը կմեկուսացնի մեզ, եկեք չմոռանանք, որ վաղը Միացյալ Նահանգների հերթն է գալու։ Հնարավոր է, որ այս արշավին հաջորդը միանա Գերմանիան կամ Իսպանիան։ Այսօր պետք է հաշվարկենք, ինչ ենք անելու վաղը։ Նույն Մեհմեդ Ալի Բիրանն արդեն 2005 թվականին իր հեղինակած մեկ այլ հոդվածով, որը վերնագրել էր հայկական ցունամի, նախազգուշացնում էր հայոց ցեղասպանության 90-րդ տարվա հնարավոր վտանգների եւ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում հայկական սփյուռքի գրանցած հաջողությունների մասին։ Հայկական ցունամիի պատճառը 2005 թվականի ապրիլի 24-ն է։ Հայերը ցանկանում են օգտվել այս հնարավորությունից ամբողջությամբ։ Եթե ժամանակին անհրաժեշտ քայլեր չձեռնարկենք, փորձանքի մեջ կհայտնվենք, որից հնարավոր է երբեք չվերականգնվենք։ Թուրքիայի իշխանությունների անտարբերության արդյունքում հայերը հասել են նրան, որ միջազգայինորեն ցեղասպանությունն ընդունվում է որպես փաստ։ Թուրք լրագրողն այսօր վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանի զուսպ հակազդեցությունը Ֆրանսիայի սենատի որոշմանը ճիշտ է համարում։ Բիրանդի հետ համակարծիք է նրա գործընկերներից CNN Թուրքի արտաքին քաղաքական գծով փորձագետ Յալըմեր Ալփը, ով նախորդին ասել էր, թե գորգորալով ընդամենը միավորներ են կորցնում միջազգային հանրության շրջանում։ Սա մի բան է, որ նախկինում չենք նկատել։ Գայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։ Ցեղասպանությունների շղթումը քրեականացնող օրենքի առնչությամբ Ֆրանսիայի սենատի որոշմանն անդրադարձել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի խոսնակ Վիկտորիա Նուլանդը ամենօրյա ճեպազրույցի ժամանակ։ Նուլանդը մասնավորապես ասել է. այս հարցի առնչությամբ մեր տեսակետն արդեն հայտնի է, այն անփոփոխ է։ Մեր տեսակետը եւ մոտեցումն այս հարցի լուծմանը Ֆրանսիայի կառավարության հետ արդեն կիսել ենք։ Սակայն սա Ֆրանսիայի եւ Թուրքիայի խնդիրն է եւ մենք ցանկանում ենք, որ նրանք լավ հարաբերություններ ունենան։ Թե Ֆրանսիան եւ թե Թուրքիան Միացյալ Նահանգների դաշնակիցներն են։ Ահա սա է մեր ուղերձը նրանց, ասել է Վիկտորիա Նուլանդը։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին պաշտոնական նամակ է հղել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանին, անդրադառնալով իր երկրի սենատի կողմից 2 օր առաջ ընդունած ցեղասպանությունների հերքումը քրեականացնող օրենքը։ Ելեսեյան պալատի ղեկավարն իր նամակում նշել է, որ այս օրենքը ուղղված չէ կոնկրետ պետության դեմ։ Նիկոլա Սարկոզին նաև կոչ է արել Թուրքիային հաշվի առնել Ֆրանսիայի հետ իրենց ընդհանուր շահերը։ Նշենք, որ Ֆրանսիայի կողմից ճանաչված ցեղասպանությունների, այդ թվում եւ հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծն ավելի վաղ հաստատվել էր երկրի խորհրդարանի ստորին պալատի կողմից։ Այն օրենքի ուժ կստանա միայն այն բանից հետո, եթե հաստատվի նախագահ Նիկոլա Սարկոզիի կողմից։ Միևնույն ժամանակ Ֆրանսիայում մի շարք խորհրդարանականներ ստորագրահավաք են սկսել երկրի սահմանադրական խորհրդում վիճարկելու հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրենքի սահմանադրականությունը։ Նրանց թվում են տարբեր խմբակցություններից Ժակ Մեզարը, Նատալի Գուլեն, Ժերար Լարշերը եւ այլն։ Հարցը վիճարկելու համար պետք է նվազագույնը 60 խորհրդարանականի աջակցությունը։ Սակայն հաշվի առնելով ստորին եւ վերին պալատներում այս փաստաթղթի առնչությամբ անցկացված քննարկումների ընթացքում դեմ արտահայտված օրենսդիրների ցածր թիվը, հավանականությունը, որ օրենքը կհաջողվի վիճարկել սահմանադրական խորհրդում, մեծ չէ։ Բացի այդ, Նիկոլա Սարկոզին փաստաթուղթը պետք է ստորագրի առաջիկա 20 օրերի ընթացքում, իսկ Reuters գործակալության հաղորդմամբ նախագահական նստավայրից իրենց հայտնել են, որ Սարկոզին փաստաթղթի ստորագրմանը կանդրադառնա արդեն 2 շաբաթվա ընթացքում։ Նկատենք, որ օրինագիծը մշակել է նախագահական կուսակցությունը, այն վայելում է Ելիսեյան պալատի աջակցությունը, հետևաբար փոքր է նաև հավանականությունը, որ Նիկոլա Սարկոզին չի վավերացնի այն։
Գյումրիի ծննդատան հունվարի 25-ին ժամը 14:30-ի սահմաններում լույս աշխարհ եկած 115-րդ փոքրիկին ծնողներն ի պատիվ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզիի անվանել են Սարկոզի։ Փոքրիկի հայրը Կարապետ Ավետիսյանը պատմեց, որ հունվարի 24-ին ու 25-ին հետևել է Ֆրանսիայի խորհրդարանում ընթացող հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի քննարկմանը։ Դրանից հետո որոշել է, որ որդուն Սարկոզի անունն է տալու։ Սարկոզին իր որոշումով հիացեց ողջ հայությանը, ողջ հայ ազգին, և ես դիտում էի այդ հաղորդումը, և իմ որոշումը փոխելով, որ պետք է դնեմ Սարկոզի անունը։ Լավ, եթե այդ պատմական, այսպես ասած, որոշումը չկայացվեր և Ֆրանսիայի սենատում հարցը չքննարկվեր ու ծնվեր ձեր առաջնեկը, որոշել եք արդեն ինչ անուն եք դնելու։ Իմ պապիս անունը, Գևորգ անունը։ Հիմա փաստորեն Գևորգ պապը չի եղել, հա։ Չէ, հաջորդին։ Հաջորդին։ Հիմա առաջնահերթը, հա, շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, ողջ հայության կողմից։ Ուրեմն Ավետիսյան Սարկոզին, կարելի է այդպես ասել արդեն, փաստացի մենք նաև տվել ենք երեխայի անձնագիրը եւ հավաստագիրը, լրացրել ենք Ավետիսյան Սարկոզի Կարապետի, ծնվել է 14:30 րոպե, քաշը եղել է 3 կիլոգրամ, իսկ հասակը 50 սանտիմետր։ Հասուն նորածին է, առողջ և գտնվում է մոր մոտ։ Առաջի արձագանքը եղավ մեր բուժաշխատողների արձագանքը, որ բոլորը ուրախացան և եկան շնորհավորելու, մենք էլ որոշեցինք մի փոքր երեխայի նորածնի պարագաներ նվեր տալ մեր ծննդատան կողմից։ Այսինքն արձագանքը մեծ է բավական։ Շատ մեծ է, առողջապահության նախարարության կողմից, մարզպետարանից հետաքրքրվեցի։ Քննարկման սկզբում նախանրադարձ եղավ 3 Ֆրանսիայի սենատում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի վերաբերյալ, ինչի շուրջ բանախոսները տարբեր գնահատականներ հնչեցրին, ողջունել Ֆրանսիայի սենատի այս ձեռնարկը և ծափողջույններ հնչեցնել, թե ընդունել այն որպես ուշացած պարտավորության կատարում։ Այնուհետև անցան բուն քննարկման թեմային՝ մեծ գլխով և փոքր ոտքերով երեխա։ Հայաստանին այսպիսի բնորոշում տվեց քննարկումը վարող մեկնաբան Թաթուլ Հակոբյանը, որտեղ մեծ գլուխը Երևանն է, իսկ թերզարգացած ոտքերը, որ մի կերպ պահում են այդ գլուխը մարզերը, ինչպես ապահովել տնտեսական և քաղաքական ապակենտրոնացում։ Առաջինը կարծիք հայտնելու իրավունքը վերապահվեց Վահան Թումասյանին, ով էլ ասաց, թե ինքը հույսը կտրելով իշխանություններից և նրանց խոստումներից հիմա ինքնադրսևորվում է, և նույնը խորհուրդ տվեց բոլորին։ Գյումրին ինքը պետք է փորձի տեղից շարժվել։ Խնդիրները տեսնել, ինքնուրույն բարձրացնել և փորձել ինքնուրույն ներդրում ունենալ այդ խնդիրների լուծման մեջ, որովհետև նաև տեղերում ճիշտ է Երևանի մեղադրել շատ է կենտրոնում մեղադրել Մոսկվային, չգիտեմ Վաշինգտոն, դա ամենահեշտ բանը։ Շիրակի մրցունակության կենտրոնի գործադիր տնօրեն Գայանե Ավագյանին մտահոգում էին Գյումրիում սոցիալ-տնտեսական ծանր կացությունը և օրեցօր ահագնացող արտագաղթը, նաև երիտասարդության իներտ վիճակը։ Տեսնում ենք գործազրկության ավելացում, տեսնում ենք ընտանիքներ, հենց մեր զրույցից առաջ խոսում էինք Տերենիկի հետ այդ մասին, տեսնում ենք ընտանիքներ, որոնք վաճառում են ամեն ինչ, բնակարաններ, ամեն ինչ և շտապում են 1 ժամ առաջ գնալ այս քաղաքից։ Գալայի քաղաքական մեկնաբան Դերենիկ Մալխասյանին Թաթուլ Հակոբյանը հարցրեց, թե որն է պատճառը, որ իր հյուրերի մեծ մասը հասարակական քաղաքական գործիչներ երևանցիներ են։ Միթե Գյումրիում չկան համապատասխան մարդիկ կամ պատասխանատուներ։ Հնարավոր չէ գտնել հասարակական դաշտից մի 5 հոգի, քաղաքական դաշտից կուսակցություններ կան, որ կա կուսակցություն, սակայն այնտեղ ուղղակի խոսացող մարդ չկա, որովհետև այստեղ քաղաքական գործիչների, հասարակական գործիչների պահանջարկ գրեթե չկա։ Այնուհետև հնչեց հաջորդ հարցը, ինչ պետք է արվի վիճակը մխիթարիչ դարձնելու, բարեփոխելու համար, կամ ինչպես բնորոշեց քննարկումը վարող լրագրողը, որ Գյումրին թափ տա իրեն դուրս գա այս վիճակից։ Գյումրին ազատ տնտեսական գոտի դարձնելու մասին օրինագիծը շատ քննարկվեց։ Ես ճիշտն ասած այդպես էլ չհասկացա, միգուցե դա իմ անձնական խնդիրն է, այդ օրինագիծը արդյոք կա չկա, ոնց է դա գործելու։ Գալայի քաղաքական մեկնաբանը կարևորեց արդար ընտրությունների անցկացման հարցը, թեկուզ տեղական մակարդակով, որոնք իրենց հերթին հնարավորություն կստեղծեն արդար կառավարման համակարգի ձևավորման համար։
Ինչ կարող ենք փոխել Գյումրիում, որպեսզի այստեղ ինչ-որ բան փոխվի, կյանքը զարգանա։ Արդար ընտրություններ, տեղական ինքնակառավարման մարմինների, առաջինը, որպեսզի նրանք կախված չլինեն նախագահականից, մարզպետարաններից, չգիտեմ, վարչապետից եւ այլն եւ այլն։ Հաջորդը ինչ անել հարցներ։ Գյումրի զարգացնելու համար, Գյումրու տնտեսությունը քաղաքական հասարակական սեկտորը հզորացնելու համար, որոնք կարող են լինել Գյումրու զարգացման ուղենիշները։ Հասարակական ճնշումը կարող է արդյոք փոփոխել հասարակական կյանքը, որքանով է երկրի ճակատագիրը կարևոր հասարակության լայն զանգվածների համար։ Հանրության մի լուրջ շերտ, երևի թե մի 700,000 մարդ, մոտավորապես 30%, տնտեսական կախման մեջ չէ Հայաստանի իշխանությունների վարքից։ Թոշակ ստանում են 30,000 դրամ եւ այլն։ Այդ մասով կարծես թե կախման մեջ են։ Բայց այդ շերտը, ովքեր օգնություններ են ստանում դրսից, երբեք իրենց իրավունքների պաշտպանության համար փողոց դուրս չեն գա։ Վերջում քննարկումը դարձյալ ավարտվեց հայ-թուրքական հարաբերությունների նոտայով, պատկերացնել Գյումրիի տնտեսական զարգացումը բաց թե փակ սահմանների պարագայում։ Վերջին տեսակետներից մեկը հետևյալն էր, թե պետք է զարգանալ նախ փակ սահմանների պարագայում, հետո երբ փակ սահմանները խանգարեն, ել ավելի զարգանալու, նոր արժե մտածել դրանք բացելու կամ այլընտրանքային ծրագրեր մշակելու շուրջ։ Քրիստինա Մկրտչյան, Գուրգեն Գինոսյան, Gala News։ Այո, հույսով եմ, որ հավանեցիք այս դարբեր դեսայարիզները Ֆրանսիայի սենատի որոշումի հետ կապված եւ տեսանք, թե ինչ կարծիքներ հայտնվեցան, տեսանք, թե հայտարարի հանձնախումբը Ամերիկայի եւ Եվրոպայի եւ Ֆրանսիայի ուրեմն հայերու խիստ գեցվածքով եւ բանջով եւ կորզակցությամբ, ինչպես նաեւ Հայաստանի նախագահի հարաբերությունները Սարկոզիի հետ, ինչպես գիտեք, մի քանի ամիսներ առաջ նախագահ Սարկոզի Հայաստան էր եւ ցեղասպանության հուշալիրի առջև ընդունեց ցեղասպանություն փառը ըսավ։ Եվ ապա Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը մեկ ամիս առաջ Ֆրանսիա էր եւ հանդիպեցավ նախագահ Սարկոզիի հետ։ Ուրեմն այս բոլորը բաժար դարձան, որ այս որոշումը առնվի եւ որուն համար պետք է իսկապես հբարդանանք, բայց հբարդացումը եւ շնորհակալության այդ զգացումները, որ արտահայտվեցան, չի փավեր, այլ ադիգաս պետք է որ մեզի քաչայրե, որ մենք բոլորս մեզ եւ բզդիկ ուրեմն ակտիվ մասնակցություն բերենք, ուրեմն ակտիվ մասնակցություն բերենք թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ բոլոր մագարտակներու վրա։ Այսինքն տնտեսագետը իր մասնակցության մեջ ունենա իր ներդրումը, քաղաքագետը ունենա իր ներդրումը եւ աշխատենք մեկ հայ 10 կամ 20 թուրքի համարժեք կորս գդարենք, որբեսի կարողանանք իսկապես եւ միացյալ ուժով կարողանանք թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ մեր խնդիրները լուծենք։ Ամենից որ վերջին դեսայարիզը ցույց տրվեցավ, թե ինչ ծավի խնդիրներ կան այսօր Գյումրիի եւ Հայաստանի մեջ, ամենից որ եւ դենայինք թե մեկ կողմեն մենք հաջողություններ կունենանք, մյուս կողմեն ցախողությունները իմ կարծիքով Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ շատ ավելի են։ Ամենից որ մենք շատ ուրախանանք եւ աշխատենք մեր անդեսված խնդիրները լուծել, որբեսի այդ ծևով ալ մենք հբարդանանք եւ ասենք, որ ադիգա մենք գրինք եւ ոչ թե Սարկոզին հրավ կամ ուրիշ մեկը։ Ամենից որ ես բարձրապես գկաչարեմ մեր բոլորին, որ ասիգա լա մեզի խթանիչը, որբեսի ավելի աշխուժ լանք եւ այս իմ հերադեսիլի դրակիրովս կաչարեմ մեր բոլորին, որ ամեն մեկը կարողանանք
մի քանի հոգիով ծրագիրներ մշակենք եւ պլանավորենք անպայման պետքություն չունենք որ միացյալ մարմիններ գազմվին բայց ամեն մեկ բջիջներ ունենանք աշխարհի ամեն կողմերը եւ իսկական հայկական ոգիով եւ բայկարինք մեր ժողովրդի հայ ժողովրդի պատմական իրավունքներու եւ արդար իրավունքներու ուրեմն բայկարին մեջ այստեղ գազեմ մեկից մունիմ եթե ժամանակը լա այո ռամեցեք Բայց ես պարոն այո ռամեցեք հատուկ շնորհակալություն հայտնեմ որ ես շատ գեղեցիկ հավաքածուն մեզի ցուցադրեցի անչափ շնորհակալություն եմ հայտնում եւ Աստված ձեզի ավելի ուժ կարողություն տա որ շարունակեք այսպես շատ շնորհակալ եմ խնդրեմ շնորհակալություն դիգ այո ռամեցեք Բարեձեզ այո ռամեցեք ես որպես ժամանակը շատ չզբաղացնեմ կարճ կոնկրետ մի անգամից իմ մտածածը ասեմ արագ այո մտածում եմ այսպիսի մի բան Հայաստանի բանակում որ այդքան անկարգություններ է լինում հիմնականում երիտասարդներ են պարզ զինվորները սպայական անձնակազմի մասին չեմ խոսում եւ արտագաղթը կանխելու համար կամավոր զինվորներ աշխատավարձով չափահաս մարդիկ 30-40 տարեկան մինչև կամ ավելի ես կարծում եմ եթե չափահաս մարդիկ էլ լինեն զինվորների մեջ կկանխվի անկարգությունները եւ աշխատանք կունենան եւ արտագաղթը կարծում եմ որոշ տոկոսով մի քիչ կպագասի Այգիս առաջարկություն է որ համապատասխան մարմիններ եթե կարողանան ազդեցություն ունենալ այդ բանի վրա ուղղակի միտք հղացավ մոտս շատ շնորհակալ այո շնորհակալ այո ռամեցեք Ալո այո ռամեցեք ուրեմն հարցումը հետեւյալումն է Ֆրանսիան ընդունեց ցեղասպանությունը ճիշտ է այո շատ լավ էր եւ բոլորս ողջունում ենք բա հիմա Հայաստանի կառավարությունը որ ցեղասպանություն անում հայերի նկատմամբ սեփական ժողովրդի նկատմամբ գոնե ով պետք է ընդունի այդ ցեղասպանությունը ով պետք է դրա մասին խոսա գոնե մի հատ Ֆրանսիայի նման պետություն էլ գտեք որ բանանի Հայաստանի ցեղասպանությունը ընդունի որ մենք ուրախանանք ասենք հա իսկապես արդարություն ա գնում Թուրքն արել է 100 տարի առաջ հիմա ցեղասպանություն է իսկ ներկա անում է թող ընդունեն այդ կապը շնորհակալություն այո ճիշտ է բարոնին ասածը եւ արտագաղթը որ ինձ համար եւ արտագաղթի գասեցման համար երբ որ Հայաստանի իշխանությունները եւ սպիր կնալ ինչու՞ չէ միասին հստակ ծրագիր չունին եւ չեն աշխատիր այդ ուղղությամբ դասել թե իրենց բարդականությունը չեն գադարել եւ նույն ցեվով թադաբարդելի է ադիգա եւ անդորամար մեկ ուղղությամբ միայն հայոց ցեղասպանությունը Թուրքիայի կողմէ ընդունելու աշխատանքը չի բավեր այլ պետք է Հայաստանի իշխանություններու անկարողությունը եւ արտագաղթը գեցնելու աշխատանքին մասնակցելու այդ բարդականությունն է որ պետք է որ մեր գազམ་ագերբությունները թե Սփյուռքի թե Հայաստանի ունենան եւ անոր մեջ ցաղուղած են եւ անոր համար ես ցեզի սկիզբեն ցեզի ասի որ մեր այս հաջողությունը ասենք Ֆրանսիայի հետ կապված եթե ասենք 10 նիշ մգուդանք իբրև հաջողություն մյուս կողմը մեր ցաղուղությունները շատ ավելի են ամբես որ ասենք լա 80 կամ 90 կամ 100 մինչև որ այդ բալանսը չիջնա մենք չլա եւ ճիշտ հագարակը լա այդ բարակային է որ մենք իսկապես ամեն ձևով կրնանք ավելի հանգիստ նորմալ իրավիճակ ունենալ եւ որուն համար մենք իբրև ժողովուրդ հստակ նպատակ ունենանք վերադարձ կգազմագերբվի արտագաղթը կգեցվի անկորձությունը գբաքսի եւ այս բոլորի համար է որ մենք ծրագիր պետք է ունենանք Ֆրանսիայի մեծ երկիրը որ պլանավորված ծրագրով գաշխատին եւ գազմագերբած գերբով գաշխատին մենք պետք է թաս առնենք այդ կե որբեսի մենք արդյունք տանք
Եվ այդիկա մեզ մեկ է, մեր մտածելակերպը պետք է փոխվի եւ հասնենք ավելի բարձր մակարդակի, բամը որ պետք է անպայման անենք, ապա թե ոչ ցաղուղած կլանք։ Շնորհակալություն, իմ ժամանակը վերջացավ, գիշեր բարի, կհանդիպենք եկող չորեքշաբթի ժամը 10-ին։ Express Auto, աշխարհի ցանկացած մակնիշի ինքնաշարժ, լավագույն արժեքով ձեզ համար։ Ուշադրություն սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց հապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր